Հայկական վերածնունդ կուսակցությունը մշտապես Հայաստանի քաղաքական դաշտում հանդես է եկել գենդերային հավասարության օգտին։ Մենք հենց հեղինակն ենք եղել եւ ազգային ժողովը ընդունել է կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության մասին օրենքը, որտեղ մենք համոզված ենք, որ երկրի պետական եւ հասարակական կյանքում կանանց ակտիվ ներգրավվածությունը պետք է շարունակական մեծացնել։ Մենք ջադագովն ու աջակիցն ենք եղել ընտրական օրենսգրքում այն փոփոխությունների կատարմանը, համաձայն որի այսօր կանայք ունեն բավականին մեծ ներգրավվածություն ընտրական մեր ցուցակներում, եւ մենք նաեւ ներկայացրել ենք բազմաթիվ կին թեկնածուներ, իսկ հայկական վերածնունդ կուսակցության 100 հազարից ավելի անդամների ավելի քան 60%-ը կանայք են։ Այսինքն կանայք իսկապես մեր քաղաքական կազմակերպության մեջ ունեն մեծ դերակատարում, եւ մենք ուզում ենք, որ կանայք էլ ավելի ակտիվ լինեն, էլ ավելի ակտիվ մասնակցեն մեր երկրի, մեր պետության կառուցման այս բարդ ու պատասխանատու գործընթացում, իրենց վճռորոշ խոսքը, ասելիքը ու դերակատարումը ունենան։ Սիրելի կանայք, սիրելի լրագրողներ, մասնակիցներ, առաջին հերթին ուզում եմ շնորհավորել մեզ բոլոր կանանց, ովքեր այստեղ են եւ ընդհանրապես։ Բնականաբար բնության անթարամ ծաղիկներն ենք մենք, եւ պետք է մենք միշտ մեր ջերմությամբ, գեղեցկությամբ, սիրով կարողանանք աշխարհը գրավել, որովհետեւ իսկապես կանայք ուժ են, եթե նրանք սիրում են, եթե նրանք սիրված են, ամենահզորն են։ Իսկ ես վստահ եմ, որ չկա այդպիսի կին, ում չեն սիրում, եւ դրա համար սիրելի կանայք, քանի որ նախ ընտրական շրջան է եւ մեր անելիքները շատ են, ես կուզենայի, որ այս կարևոր վճռորոշ ժամանակահատվածում մենք մեզ չտարբերակեինք եւ չասեինք, որ մենք կանայք ենք, մենք պայքարի դաժան գործընթացներից մեզ մի քիչ հեռու պետք է պայքարի ընդհակառակը կոչ եմ անում բոլորիս մտնել քաղաքական լուրջ այս պայքարի մեջ, առավել եւս պարոն Վաղդասարյանը թվարկեց, եւ այստեղ էլի կան շատ բազմաթիվ կանայք, որոնք մեր ցուցակներում են, եւ ես որպես մշտապես քաղաքական պայքարից չհեռացող մարդ կոչ եմ անում բոլոր կանանց ուժեղ լինել, վճռորոշ լինել, հավատացեք, հետևողական աշխատանքը, նվիրումը, սկզբունքայնությունը քաղաքականության մեջ հեշտ է տեղ տալիս կնոջը, այսինքն դու վերցնում ես, եթե դու այդպիսին ես։ Դրա համար ես կոչ կանեմ, որ հայկական վերածնունդ կուսակցության կանայք լինեն այդպիսին, եւ այդպիսին էլ կամ ես ում ճանաչում եմ։ Մեր բանակը մեծ է, մենք հզոր ենք, մենք կանգնելու ենք բանիմաց գրագետ մեծ փորձառություն ունեցող քաղաքական գործիչ Արտուր Բաղդասյանի կողքին։